առաջինը գործադրումից սկսենք։ Երեք գործադրում ունեցավ եւ ի վերջո ինչպես լուծվեց եւ ինչ լուծում է առաջարկվել վարորդներին։ Ինչ է առաջարկվել։ Հարգելին ես, կապված գործադա գործադուլ չէր մեր քաղաքապետարանի որպես ներքին ընտանեկան հարցեր։ Մեր քաղաքապետարանը եւ իր ՓԲ-ներով դա մեծ ընտանիք է եւ ընտանիքում լինում են տարբեր տարաբնույթ խոսակցություններ եւ այդ ներքին ընտանեկան խոսակցությունը որը լուծվել է եւ գնացել է առաջ։ Ես ձեր հարցին կարծես թե պատասխանեցի արդեն։ Չէ, չեմ կարծի, որ իմ որոշման դեմ էր, որովհետև տնօրենը արդեն դիմումը գրել էր հերացման եւ մենք պետք է լուծում տանք այնուամենայնիվ գլոբալ։ Խոսքը նրա մասին է, որ դուք շատ լավ գիտեք, որ կա արդեն 3 ինֆորմացիան եղավ, չնայած դրանից առաջ էլ ես հայտարել, մենք մեր Երևան ավտոբուս ՓԲ-ն ունի 70 ավտոբուս, որը չի շահագործվում, որով մենք պլանավորում ենք այս պահին մտցնենք շահագործման ի նպաստ մեր բնակիչների։ Մոտակա հենց արդեն հնարավոր եղավ կմտցնենք։ Ցանցի մեջ մենք պետք է փոփոխություններ իրականացնենք եւ մտցնենք մեր ավտոբուսները ավելի թե դե որ այդ 70 ավտոբուսը որ մտնում են պետք է ցանցը փոփոխության ենթարկվի։ Չէ, այն գծերը, որտեղ ավելի սակավաթիվ է տրանսպորտը, այդ գծերում շատանալու է, եւ այն արդեն մնացած հիմնականները կվերցնենք, որ ավտոբուսները սպասարկեն։ Այս խնդիրը լուծվել է, պարոն Մարության, այդ գործադուլին։ Ինչպես տեսնում եք, այո։ Մեկ էլ մի բան, պարոն Մարության, ամեն դեպքում տրանսպորտային ցանցը Տարոն Մարթյանի օրոք ծրագիր կազմվեց, գումարներ հատկացեցին խորհրդատվության համար եւ այլն, պլան կար, թե ինչպես քարտեզ լինի։ Հիմա դուք որպես նոր քաղաքապետ ո՞նց եք պատրաստվում Հայաստանի Այս մասին բազմաթիվ անգամ խոսել ենք, ես կկրկնվեմ եւս մեկ անգամ կասեմ, ծրագիրը չէր կազմվել, ծրագիրը կազմման ընթացքում էր, մի քանի օր առաջ վերջնական արդյունքները արդեն WIG ընկերությունը բրիտանական ուղարկել է քաղաքապետարան, քաղաքապետարանի աշխատակազմը այս պահին ուսումնասիրում է վերջնական արդյունքները։ Այսինքն մի քանի օր ինչ ուսումնասիրությունը ավարտվել է, բայց այս փուլը ուսումնասիրության նախնական միշտ գնահատվել է 200-ից 250 միլիոն ամերիկյան դոլարին համարժեք դրամ, դա ահռելի մեծ գումար է, եւ ես չեմ կարծում, որ Երևան համայնքը ինքնուրույն կարող է սա կազմակերպել, այստեղ մեզ պետք է լինելու պետական ուժանդակություն, պետության ուժանդակություն։ Ավտոբուսները ինչու՞ ինչ այս պահա չեն դուրս գալիս։ Հետաքրքիր հարց եք տալիս, ճիշտն ասած չգիտեմ։ Ես եկել եմ եւ այդ հարցը ինձ մոտ էլ առաջացել, ինչու դուրս չեն գալիս, եւ ես այդ հարցը լուծում եմ, եւ մեկ այդ դուք գիտեք, որ Հայգեր ավտոբուսներն է, որ Չինաստանը համես նվեր էր տվել, եթե չեմ սխալվում 13-14 թվականներն էր հարկավ։ Իսկ հասարակություն չունեն, ուղղակի կան։ Նրանք լրիվ շատ լավ վիճակում են, լրիվ նոր վիճակում են, եւ ես ուզում եմ ասել, որ ավտոբուս ՓԲ-ն մեր բացառիկ ընկերություններից է, նաեւ դա Հայգեր ընկերության ինժեներներն են փաստում, որ այդպիսի լավ վիճակում այդքան տարի կարողացել են պահել մեր ավտոբուսները։ Ասեմ ավելին, որ կա նաև ոչ պետական, հա, սեփական ընկերություն, որը շահագործում է Հայգեր ավտոբուսներ, ոչ մերը, իրենք նույնպես ներգրավել էին, եւ իրենց այդ մասնավորի ավտոբուսները շատ ավելի վատ վիճակում են, քան մեր ավտոբուսները, սա նշանակում է, որ մեր անձնակազմը շատ լավ է վերաբերվում գույքին եւ շարունակելու ենք վերաբերվել լավ, ավելացնելով, նորից եմ ասում, գծում գործող մեր ավտոբուսներ։ Մենք պետք է ներգրավենք նոր վարորդներ, բնականաբար։ Այժմ զբաղված ենք այդ աշխատանքով։ Չեմ կարծում, որ դա է պատճառը, այստեղ պատճառները կարող են շատ լինել, ճիշտն ասած, բայց նորից եմ ասում, քանի որ այս պահին քաղաքային իշխանությունների ձեռքերը լրիվ ազատ են, ոչ մի կապվածություն չունեն ոչ մի բիզնեսի հետ եւ ոչ մեկի հետ որպես անհատ եւ կազմակերպություն, մենք հանգիստ գործում ենք միայն ի նպաստ մեր քաղաքացիների, եւ դրա համար
եւ դրա համար կարողանում ենք անել այն, ինչ չեն կարողանում անել առաջ։ Որոնց է պայմանագրերը այս պահին արդեն լուծարվել են։ Չէ, ես ձեզ ասեմ, ոչ թե լուծարվել է, պայմանագրերը պարբերաբար վերջանում են եւ երկարացվում են, որ եթե համապատասխանում են այն նորմերին, որոնք պետք է ունենան, այստեղ մի փոքր այստեղ ինչ խնդիր կա, ես բազմիցս նշել եմ, որ ցավոք սրտի մեր Երևանի, հա, տրանսպորտային ցանցը հասցվել է ամենա այն վերջին կետին վատ իմաստով, ինչու, որովհետև այդ իրոք այդ մեկն էլ չգիտեմ ինչու նախորդ իշխանությունները ասել են անընդհատ 1 տարի հետո կլինի ցանց, հետո 2 տարի հետո կլինի ցանց, հետո 1 տարի, այսպես ձգել են եւ տնտեսվարողները ոչ մի ներդրում չեն արել, որպեսզի արդիականացնեն շարժակազմը։ Եվ եթե իրանք սկզբից 4-5 տարի առաջ ասեն պարոնայ, գիտեք ինչ կա, կամ տիկնայք եւ պարոնայք, եթե գծերի մեջ նաեւ կանայքան, հա, տիկնայք եւ պարոնայք, մենք մոտակա 5 տարին, հա, դեռ նոր ցանցը չի շահագործվելու, մեծ հաճույքով բոլորը ներդրումներ կանեն եւ այսօր չենք ունենա այն պատկերը, որ ունենք։ Իսկ մենք այս մենք այսօր եկել ենք, հասել ենք ծայրին։ Հիմա այստեղ մի հետաքրքիր լուր ասեմ, իհարկե լավ լուր չի, դուք գիտեք, որ օրենքով նախատեսվում է միկրոավտոբուսները 15 տարի շահագործում, ավել իրավունք չունեն, եւ մյուս տարի 450 միկրոավտոբուս պետք է լքեն ցանցը, այն դեպքում երբ օրեկան մոտ 900 միկրոավտոբուս է սպասարկում Երևան, այսինքն կեսը ուղիղ արդեն չեն կարողանա շարունակել աշխատանքները, եւ բերվել է ցանցը այն վիճակի, որ արդեն ամենավերջին կետին։ Մենք ինչ ենք անում, մենք այս պահին հրատապ կերպով փորձում ենք լուծել այս խնդիրները, հասկանալ ինչպես անենք, եթե մենք ասում ենք, որ նոր ցանցը կարող է արդեն 2 տարի հետո լինել փողոցներում, խնդիրը նրանում է, որ պետք է հասկանանք, բայց 2 տարին ինչ ենք անելու։ Տիկնայք եւ պարոնայք ինչ պետք է անեն հիմա։ Այդ տիկնայք եւ պարոնայք պետք է նախ իրենք քանի որ մասնավորեն, իրենք առաջին հերթին իրենք մտածեն իրենց բիզնեսի մասին, եւ պետության այստեղ դերը նրանում է, որ բարենպաստ պայմաններ ստեղծեն իրենց համար, որպեսզի իրենք ներդնումներ անեն։ Խնդիրը նրանումն է, այստեղ շատ լուրջ խնդիր կա, որ 2 տարվա համար մենք ասում ենք 2 տարուց կլինի ցանցը։ Շատ լավ։ Այս 2 տարին այս մարտիկ պետք է աշխատեն, դա էլ շատ լավ, բայց 2 տարվա համար ոչ մեկ ներդրում չի ուզում անել։ Սա էլ հարցի մյուս կողմն է։ Եվ այստեղ տարբեր լուծումներ կա, մի քանի ճանապարհ կա։ Եվ մենք այդ ճանապարհները այս պահին քննարկում ենք։ Կգանք ամենաօպտիմալ հարցի լուծմանը, ամենաօպտիմալ հարցի լուծումը կլինի, ես ասում եմ, ճանապարհները իրոք շատ են եւ մենք դիտարկում ենք բոլորը։ Ձեզ կհայտարենք ինչ լուծման ենք եկել միասին, բայց ուզում եմ ասել եւ ֆիքսել սա, որ այս պահին ծայրահեղ դժվար իրավիճակում է հայտնվել Երևան համայնքը տրանսպորտային ցանցի մասով, ոչ թե նրա համար, որ մենք նոր ցանցը անում ենք եւ կլինի դա, բայց այն վիճակում, ինչ հայտնվել է այսօրվա ցանցը, ցավոք սրտի սա չէր կարելի անել այսպիսի բան, բայց արդեն արված է, եւ մենք ստանձնել ենք, վերցրել ենք այս վիճակում, պետք է ելքը գտնենք եւ գտնելու ենք։ Ժամանակակից առումով ժամանակավոր լուծում գոնե կտրվի, որովհետեւ շատ տեղերում, օրինակ Ավան համայնքում բողոքում են որոշ ավտոբուսների եւ Հենց ժամանակավոր լուծման վրա մենք հիմա աշխատում ենք, եւ այս 70 ավտոբուսների մուտքը քաղաք, դա այն մեթոդներից մեկն է, որով մենք այս հարցը լուծում ենք։ Կոլապս իհարկե չի լինի, ինչի մասն է խոսքը։ Ինչու պետք է լինի կոլապս։ 2 տարի իրենց պրոբլեմը նրանում չէր անկա, որ խոստացրեն ու չեն արել։ Իրենց պրոբլեմն էր, որ ասել են անընդհատ 1 տարուց 2 տարուց 1 տարուց 2 տարուց, պետք է ազնիվ խոսել քաղաքացիների հետ, հասկանալ ինչ կարելի անել, ինչ չի կարելի անել։ Չէ որ այդ ժամանակ արդեն, չէ որ այդ ժամանակ այդ WYG ընկերությունը դեռ հլը ուսումնասիրություն էր անում, ինչպես կարելի էր հայտարել, որ հեսա կլինի։ Իրենք գիտեն, որ պետք է դեռ ուսումնասիրությունը լինի, ավարտվի, ներկայացնեն մեզ, լինեն մեր դիտարկումները, դրանից հետո լինի իմպլիմենտացիայի շրջանը, նաև օպերատորների հետ աշխատանք, մրցույթներ։ Այդ սաղ, որ գումարում ես, բավական մեծ տարիների քանակ է ստացվում։ Եվ դեմից պետք էր ասել, ես առաջվանն եմ ասում, դեռ հիմա չէ։ Այս մեկը արդեն բազմից ասում եմ։ Հիմա դուք դիտարբերություն նրանց 2 տարի խոստանում եք։
այսինքն որ գոնե 2 տարի հետո քանի որ եթե մենք հիմա իսկ մենք հիմա աշխատում ենք 2 տարի հետո դա լրիվ հնարավոր ժամկետ է բայց այստեղ ուրիշ հարց կա մենք քանի որ ժամանակ կա որ լուծում նաև պետք է տանք պետք է հասկանանք դա իրար հետ ոնց ենք միքսելու որովհետև եթե պատկերացեք այսօր նորմալ մենք ցանց ունենայինք եւ չմտածենք այսօրվա մասին, այո, ես ձեզ վստահ կարող եմ ասել 2 տարուց կլինի եւ վերջ, բայց քանի որ ես այսօր եմ պետք է հասկանամ ինչ եմ անում։ Այսօրվա հարցը լուծեմ, մյուս տարվա հարցը լուծեմ, 450 միկրոավտոբուսների դուրս գալու հարցը լուծեմ։ Այս երկու խնդիրը պետք է իրար հետ միասին լուծես, սրանք առանձին խնդիրներ չեն։ Պարոն Մարության, տեսեք ցանցային, հա, որ 2 տարի հետո պետք է անցնի, շատ-շատերը հիմա բողոքում են, թե ուղևորն է, թե վարորդն է, որ մեքենաների տեղ սպասարկումը նորմալ գծատրերը չեն իրականացնում, մտածվում է, թե 2 տարի հետո արդեն այդ մեքենաները չունի։ Նոր դրա մասին ասեցի արգես։ Գուցե որոշակի, չգիտեմ, քայլեր ձեռնարկվի վերահսկողություն կամ չգիտեմ, ուղղակի ստուգումներ իրականացվի, հա, քաղաքական։ Նորից ես ասեցի իմ ասածների մեջ ձեր պատասխանը կար։ Վստահեցնում եմ ձեզ, որոշակի։ Ինչպես է Ճանապարհների բեռնվածությունը շատ լուրջ խնդիր է, շատ լուրջ խնդիր է։ Նոր ճանապարհը մենք գիտենք, որ այս ուղղակի ֆիզիկապես արդեն բաց է, Դավթաշեն աշտարակ է այդ ճանապարհը, եւս շատ մեծ օգուտ է տվել մեր քաղաքին։ Ֆիզիկապես բաց է, դեռ պաշտոնական բացումը չեն կարել, մոտակա ժամանակներին նաեւ պաշտոնական բացումը կանենք։ Նաեւ կառուցվում է ձախ կողմից, հա, մեր Երևանի այդ ճանապարհը, որ պետք է իջնի միջև Շիրակ փողոց, նաեւ այնտեղ պետք է կամուրջ կառուցվի, որի արդեն մրցույթը դրված է, շուտով պետք է մրցույթը բացենք, տեսնենք ցավոք սրտի այդ կամուրջի մրցույթները մի քանի անգամ չկա, այսինքն մի կայացավ, հետո շինարարը չկարողացավ, կա հետո, այո, այն շինարարը չկարողացավ իրականացնել, ճիշտ է, իրեն տուգանել ենք, մենք 3 միլիոն ամերիկյան դոլար բերել ենք բյուջե, բայց այնուամենայնիվ կամուրջը չկա, հա, եւ այդ ուղղությամբ նոր մրցույթ է հայտարարված, այսինքն բոլոր այս աշխատանքների շնորհիվ բավականին կբեռնաթափվի, բայց նաեւ ուզում եմ ասել, որ աննախադեպ այս տարի 18 թվականին, 17-ից սկսած արդեն եւ 19-ին է սպասվում աննախադեպ մեծ ներհոսքի մեքենաների, աննախադեպ մոտ 3-4 անգամ ավել, քան նորմալ եղել է մինչեւ այդ։ Գիտեք, եթե մեքենաների քանակը անընդհատ այս տեմպերով շատանա, մենք այս մեքենաների քանակի հետևից չենք հասցնում։ Իսկապես, հա։ Այդ կոնցեպտուալ լուծումը ամբողջ աշխարհում չկա։ Ամբողջ աշխարհում, եթե մեքենաների քանակը նորմայից ավելի բարձր է, քան տեսեք, այսօր մենք երեք նայում ենք, ես խնդրեցի թվերը ինձ տան, փաստացի 500 000 ավտոմեքենա, միայն ապա արածքը ապայով մենք հանեցինք 500 000, դրանցից 250 000-ը առնվազն ստացվում է, որ Երևանում են։ Բայց ես ասեմ ավելին, ես մեկ անգամ հաճախ եմ եւ ոտկով գնում եւ տաքսիներից օգտվում եւ տրանսպորտից, հատուկ նստում եմ, խոսում եմ մարդկանց հետ։ Նստել է պատկերացեք, այո։ Հա, որքանով ազդի կլինեն ձեզ այդ խնդիրները։ Չէ, ես այնպեսի հարց եմ տալիս, որ իրենք օբյեկտիվ պատասխանեն։ Եվ մեկ անգամ մի տաքսի նստեցի, այդ տաքսիստը իմ որ դիտի կհասկանա, որ իր մասին է խոսքը, եւ հարցեցի, հասկացա, որ փողոցները այնքան էլ լավ չէր տիրապետում, ասացի, որտեղից եք դուք, ասեց Գյումրիից։ Եվ հարցրեցի, դուք պատական այսօր եք Գյումրիում, ասես ոչ, ամեն օր ես Գյումրիից բերում եմ ուղևոր, այդտեղ գումար եմ աշխատում, այնուհետև ամբողջ օրը երթևեկում եմ Երևանում եւ հետ եմ գալիս Գյումրի։ Եվ պատկերացրեք, թե ինչքան մեկը, եթե 250-ը, եթե կիսում ենք ուղակի այդտեղ, վստահ եմ մոտ մի երևի մի 50,000 մեքենալ ավել գալիս այդպես, որովհետև եթե Գյումրից է մարդը գալիս, այստեղ որպեսի տաքսի վարի, վստահ եմ, որ մոտ Երևանի մոտ գտնվող քաղաքներից 100%-ով եւ գյուղերից մարդիկ գալիս են այստեղ աշխատելու։ Եվ այս քանակը, այս ծավալը սпасարկել, ինչ էլ անենք, հա, ինչ էլ անենք, մենք անելու ենք ամեն ինչ, բայց այնուամենայնիվ սա բավականին բարդություն է ստացվում։ Միջազգային փորձը այսպես է, եթե ուզում եք միջազգային փորձը, դա սահմանափակումներն են։ Բոլոր մեծ քաղաքներում մեքենաների սահմանափակումը տարբեր ձևերով։ Կա օրինակ մի ձև, կա օրինակ, շատ ճիշտ եք ասում, ես էլ դա գիտեմ։ Դե ես ասեցի մի քիչ առաջ խոսում էի բավականին երկար տրանսպորտի մասին։ Հանգույցների հարցն ենք լուծում այս պահին, բայց նորից եմ ասում, շատ կարևոր է այստեղ մարդիկ նույնպես հնարավորին չափով, ամեն մեկը իր հերթին, հնարավորին չափով
մի քիչ ազատի քաղաքը մեքենայից։ Այն տեղերը, որտեղ կարելի է գնալ առանց մեքենա, ես վստահեցնում եմ ձեզ, ինչ եմ նկատում մեզ մոտ, պետք է խնդրեմ մեր քաղաքացիներին, մենք քիչ-քիչ պետք է միասին գալ դրան, եթե դու գնում ես ինչ-որ մի տեղ և կարելի է մի քիչ ոտքով քայլել